Բարև բոլորին, ես Յանան եմ ու այսօր երկուշաբթի է։ Թիմակիցներիցս բոլորը խառն են իրանց գործերով։ Եկեք գնանք խանգարենք իմ հարցերով։ Ում եմ առաջինը հարցնում Կառային։ Կառ։ Բայց չես վախենում, որ AI-ը գործը ձեռքիցդ կտանի։ Եթե անկեղծ չէ, որովհետև SEO-ն այս ընթացքում այնքան դժվար փուլերի միջով է անցել, update-ների, ալգորիթմի change-երի, որ AI ուղղակի ինչ-որ մի փուլ է, որին ադապտացվում ենք, մենք էլ մեծանում ենք քչանալու փոխարեն։ Так что չէ։ Յան։ Ոնց է անցել 2025-դ։ Սովորական էլի։ Հոդվածներ են գրել մեր հաճախորդների համար ու հրապարակել տարբեր մեդիաներում. Forbes, The New York Times, Los Angeles Times, National Geographic, CNN, Huffington Post, One eternity later. Daily Mail, Mirror, Merca, Travel and Leisure, Hello, Go Banking Rates, Yahoo։ Տենց էլի։ Դե ոնց որ միշտ։ Հա, սովորական։ Հաս։ Է ճիշտ է, որ SEO-ում մենակ աղջիկներ են։ Արսեն, Այո։ Է ճիշտ է, որ լավ SEO լինելու համար պետք է մարքեթինգի բաժինը ավարտած լինես։ Դե հա, ցանկալի է բիզնեսում կամ մարքեթինգում background ունենալ։ Բայց մի րոպե, ես երկար տարիներ զբոսավար եմ աշխատել, իսկ հիմա technical SEO manager եմ։ Ես էլ ռադիոլոգ եմ եղել։ Okay։ Չորացած ես սպասելով, ինչ եղաք։ Լսի հələ, ինչի՞ չաշխատել Լուպեքսում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչ երաժշտություն եք լսում հիմա։ Կներեք, բայց քոլի եմ։ Okay։ Խոսացեք, խոսացեք, խոսացեք։ Այսպիսով սա մեր անդրանիկ հաղորդումն էր, կհանդիպենք հաջորդ անգամ, շնորհակալություն։ Որ ասում եք քաչալ դու։ Ինչպես կասեն, ես չգիտեմ։ Ես այստեղ կատարող եմ ընդամենը։